Ուշադրություն, բարի երեկո, ֆուտբոլասեր բարեկամներ։ Առաջին ալիքը սկսում է հերթական ռեպորտաժը Վազգեն Սարգսյանի անվան Երևանի հանրապետական ստադիոնից։ Այսօր Հայաստանի ազգային հավաքականը աշխարհի առաջնության ընտրական փուլի հերթական հանդիպումն է անցկացնում սեփական հարկի տակ, մրցակիցը Բելգիայի հավաքականն է։ Այո, ինչպես տեսնում եք, հանրապետական ստադիոնում ֆուտբոլասերների թիվը բավականին քիչ է, այսպիսին է ֆուտբոլային պատմությունը։ Բնական է, երբ թիմը հաջող է խաղում, ապա մարզասերների թիվը ավելանում է ստադիոնում, իսկ ահա անհաջողության դեպքում, ահա տեսնում եք, սակավաթիվ ֆուտբոլասերներ են գալիս ստադիոն։ Բայց տեսնենք, թե ինչպեսի ընթացք ունենա այս խաղը, և Բելգիայի և Հայաստանի հավաքականները փաստորեն զրկվել են պայքարելու եզրափակիչի ուղեգրի համար։ Նախորդ տուրում Բելգիայի հավաքականը ջախջախիչ պարտություն է կրել խմբի առաջատար Իսպանիայի հավաքականից, իսկ Հայաստանի ազգային ընտրանին մեր աչքերի առջև, հիշում եք, 0-2 հաշվով զիջեց Բոսնիա Հերցեգովինայի հավաքականին, որը մրցաշարային աղյուսակում հետապնդում է Իսպանիայի հավաքականին և կարող է զբաղեցնել երկրորդ տեղը և հույսեր պահպանել փլեյոֆում հաղթելու իր մրցակցին և նույնպես աշխարհի առաջնության ուղեգիր ձեռք բերելու։ Եվ այսօր, բացի մեր խաղից, Հայաստան-Բելգիա խաղից, այս խմբում կայանում են նաև Բոսնիա-Հերցեգովինա-Թուրքիա և Իսպանիա-Էստոնիա հանդիպումները։ Իհարկե, կենտրոնական այս խմբում Բոսնիայի և Թուրքիայի հավաքականների մրցավեճն է, որը շատ կարևոր նշանակություն ունի առաջին հերթին Բոսնիայի հավաքականի համար, որը հաղթանակի դեպքում փաստորեն լուծում է գլխավոր խնդիրը, խմբում գրավում է երկրորդ տեղը և հույսեր պահպանում հետագայում լուծելու իր առջև դրված առաջադրանքը։ Իսկ ահա Թուրքիայի հավաքականը, որը երրորդ տեղում է, 4 միավորով հետ է մնում Բոսնիա-Հերցեգովինայի հավաքականից, շատերը նաև գիտեն, որ Թուրքիայի հավաքականը բավականին սկզբունքային մրցակից է և կարող է ցանկացած պահի ցանկացած անակնկալ մատուցել։ Այդ ամենը նա ապացուցել է և աշխարհի և Եվրոպայի առաջնություններում։ Մեզ ցույց են տալիս կենտրոնական օթյակը, մարզադաշտի ստադիոնի տնօրենն է և ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը։ Իհարկե, բոլորն էլ հասկանում են, հավաքականը անհաջող է խաղում այս փուլում, աշխարհի առաջնության ընտրական փուլում, և բոլորը մտորումների մեջ են։ Ինչպիսին կլինի այսօրվա խաղը, շատ դժվար է ասել, բայց ասեմ, որ մեր հավաքականի կազմում նախորդ հանդիպման համեմատ փոփոխություն է տեղի ունեցել, մասնավորապես վնասվածքի պատճառով չկա Ալեքսանդր Թատևոսյանը, նրա տեղը զբաղեցրել է Ուլիսի պաշտպան Հրայր Մկոյանը, վնասվածք ունի նաև Վահագն Մինասյանը, այս երկու ֆուտբոլիստները ընդհանրապես չեն հայտավորվել, և մյուս փոփոխությունն այն է, որ հարձակման գծում մեկնարկային կազմում Եղիա Յավրույանի փոխարեն մեկնարկային կազմում հանդես է գալիս Հովանես Գոհարյանը Բելարուսի Բատեից։ Եվ այսպես սկսվում է քիչ հետո ֆուտբոլիստները դուրս կգան խաղադաշտ, տեղի կունենա պաշտոնական արարողություն, կհնչեն երկու երկրների պետական օրհներգները, որից հետո մենք ձեզ հետ միասին կհետևենք հանդիպման ընթացքին։ Չգիտեմ, այնպիսի զգացում կա, որ մեր հավաքականը այսօր պետք է, որ ուրախացնի իր երկրպագուներին, քանի որ մյուս երկու խաղերում շատ դժվար կլինի։ Վերջին երկու հանդիպումները Հայաստանի հավաքականը անցկացնելու է խմբի առաջատար Իսպանիայի և վերջինը Թուրքիայի հավաքականի հետ նրա դաշտում, իսկ իսպանացիներին մենք այստեղ հոկտեմբերի 10-ին ընդունելու ենք։ Ամեն դեպքում առաջ չընկնենք իրադարձություններից և քիչ հետո մենք ձեզ հետ միասին կհետևենք հանդիպման ընթացքին։ Իսկ հիմա կհնչեն երկու երկրների պետական օրհներգները։
Եվ այսպես հնչեցին երկու երկրների պետական օրհներգները, հիմա թիմերը ողջունում են միմյանց։ Ես ձեզ ներկայացնեմ նախ մրցավարներին, հանդիպումը սպասարկում է Մակեդոնիայի մրցավարական անձնակազմը, խաղը վարում է Ալեքսանդր Ստավրևը, նրան օգնում են Լյուբոմիր Կրստևսկին և Մարիան Կիրովսկին, չորրորդ պաշտոնյան Դիմիտար Մեջկարովսկին է։ Մրցավարների տեսուչն է Վոլֆգանգ Սովան Ավստրիայից, իսկ FIFA-ի պատվիրակը Պետեր Ֆուսեկը Չեխիա։ Հա կենտրոնում մրցավարներն են և ներկայացնեմ մրցող թիմերի կազմերը։ Բելգիայի հավաքականը խաղադաշտ է դուրս եկել այսպիսի կազմով՝ դարպասապահ Ժան Ֆրանսուա Ժիլե, Բարի Իտալիա, համար 6 Օլիվիե Դեշախտ Անդերլեխտ Բելգիա, համար 3 թիմի հավաք Թիմի Սիմոնս PSV Հոլանդիա, ամենափորձառու խաղացողն է, և այսօր այս ֆուտբոլիստը անցկացնում է իր 74-րդ հանդիպումը հավաքականի կազմում, այդ ընթացքում նա նաև դարձել է 3 գոլի հեղինակ։ Համար 2 Ժիլ Սվերց Ազե Հոլանդիա, համար 5 Դանիել Վան Բյույտեն, նույնպես ամենափորձառու խաղացողներից է, որը հանդես է գալիս Մյունխենի Բավարիայում։ Համար 8 Ստիվեն Դեֆուր Ստանդարտ, համար 11 Մարտեն Մարտենստ Ազե Հոլանդիա, համար 7 Իգոր Դե Կամարգո Ստանդարտ Բելգիա, համար 18 Մուսա Դեմբելե Ազե Հոլանդիա, համար 9 Քևին Միրալաս Սենտետյեն Ֆրանսիա, և համար 10 Ուեսլի Սոնգ Բրյուգե, թիմի գլխավոր մարզիչն է Ֆրանկ Վերկոտելեն։ Իհարկե վերջին մրցաշրջանն է անցկացնում գլխավոր մարզչի պաշտոնում Ֆրանկ Վերկոտելենը, բավականին շատ են երիտասարդ ֆուտբոլիստները այս թիմի կազմում, իհարկե նրանք կան նաև փորձառուներ և երիտասարդների ու փորձառուների խառնուրդ, եթե այսպես կարելի ասել, իհարկե այսպիսի դեպքերում շատ է լինում հաջողությունը, բայց առայժմ երիտասարդները իրենց բարձր կոնդիցիային չեն հասել, և կարծում եմ հաջորդ փուլում Բելգիայի հավաքականը արդեն դիկ ադվոկատի գլխավորությամբ կարող է պայքար մղել Եվրոպայի առաջնության եզրափակիչի ուղեգրի համար։ Հայաստանի հավաքական դարպասապահ համար 1 Գևոր Կասպարով Ուլիս, համար 5 Ռոբերտ Արզումանյան Ռանդերս Դանիա, համար 4 թիմի հավաք Սարգիս Հովսեփյան Փյունիկ, համար 15 Հրայտ Մկոյան Ուլիսի, դեպ Հրայտ Մկոյանը իր առաջին խաղն է անցկացնում ազգային հավաքականի կազմում, համար 17 Աղվան Մկրտչյան Միկա, համար 7 Արարատ Առաքելյան Մետալուրգ Դոնեցկ Ուկրաինա, համար 6 Արթուր Եդիգարյան Փյունիկ, համար 10 Արտավաստ Քարամյան Թիմի Շուարա Ռումինիա, համար 9 Հենրիկ Մխիթարյան Մետալուրգ Դոնեցկ Ուկրաինա, համար 2 Հովանես Գոհարյան Բաթե Բելարուս, և համար 11 Արման Քարամյան Թիմի Շուարա Ռումինիա։ Վարդան Մինասյանը Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչն է։ Այո, կրկնում եմ, երկու թիմերն էլ ծանր ժամանակ են անցկացնում, հատկապես Հայաստանի հավաքականին է դա վերաբերում առաջին հերթին։ Գնացել են փորձառուները, բայց երիտասարդները ոչ մի կերպ չեն կարողանում ամրապնդվել թիմի հիմնական կազմում։ Իդեպ ասեմ, որ պահեստայինների թվում այսօր նշված է նաև Լևոն Պաչաջյանը, որը կորցրել է իր տեղը ԳԱԻՍ-ում, հիմա ստացել է ազատ ֆուտբոլիստի կարգավիճակ, և ելնելով այս ծանր վիճակից հավաքականի մարզիչները նրան նույնպես ընդգրկել են 18 ֆուտբոլիստների ցուցակում, հնարավոր է խաղավերջում մենք տեսնենք նաև Լևոն Պաչաջյանի խաղադաշտում, բայց մինչ այդ տեսնենք, թե ինչպես կզարգանան իրադարձությունները։ Թիմերի կազմերին ձեզ ծանոթացրի, մրցավարներին նույնպես, և ասեմ, որ Վիվարո բուքմեյքերական ընկերությունը, ընկերության մասնագետները նախապատմությունը տալիս են այս խաղում Բելգիայի հավաքականին, իհարկե խաղից առաջ։ Հայաստանի հավաքականի հաղթանակի գործակիցը 4 է, ոչ ոքին 3.10, և բելգիացիներինը 1.85-րդական։
Եզրից նետում են Յուրերը, առաջեր շարժում Միրալասը, մեր ֆուտբոլիստները խլում են գնդակը։ Ահա ինչպեսին է դասավորությունը մեր ֆուտբոլիստների, 4 պաշտպան, եզրերում Սարգիս Հովսեփյան եւ Աղվան Մկրտչյան։ Աղվան Մկրտչյանը ձախ կողմից, Սարգիս Հովսեփյանը աջից, Ռոբերտ Արզումանյանն ու Հրայր Մկոյանը կատարում են կենտրոնական պաշտպանի պարտականություն։ Իսկ պաշտպանությունում, ինչպես նախորդ խաղում, Արարատ Արաքելյանն ու Արթուր Եդիգարյանը հենակետային կիսապաշտպանի դիրքում են։ Արտավաստ եւ Արման Քարամյանները խաղում են եզրերում։ Կիսապաշտպանական գծում խաղում է նաեւ Հենրիկ Մխիթարյանը։ Մխիթարյանը հիմա հետաքրքիր անցում է կատարում ժողովրդով, տեղափոխում է կենտրոն եւ ինքն է հարվածելու, այո։ Կարծում եմ ճիշտ որոշում կայացրեց, քանի որ խաղընկերները ճիշտ է շարժվում էին, բայց լավ դիմքում չէին, փակված էին պաշտպաններով։ Միակ խաղացողը առջևի գծում դա Հովհանես Գոհարյանն է։ Գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից, հարված դարպասից։ Միանգամից նշեմ մյուս պահեստայիններին, պահեստային դարպասապահն է Ստեփան Ղազարյանը Բանանցից, Էդուարդ Կակոսյանը նույնպես Բանանցից, Կարլեն Մկրտչյանը Փյունիկից, Դավիթ Գրիգորյանը Ուլիսից, Արտակ Գրիգորյանը Արարատից, Լևոն Փաչաջյանը արդեն ասացի ազատ կարգավիճակով ֆուտբոլիստ է, առայժմ ոչ մի թիմում հանդես չի գալիս, եւ Եղիա Յավրույանը Թել Ավիվի Մակաբի թիմից, հարցակվողը նշված է պահեստայինների թվում։ Կորուսներ ունի Բելգիայի հավաքականը։ Մասնավորապես Դելայետը, որը հանդես է գալիս Մանչեսթեր Յունայտեդում, տեղափոխվել է երիտասարդական հավաքական, որակազրկված է Ֆերմալեն, Անգլիայի Արսենալի երիտասարդ պաշտպանը, որակազրկված են նաև Ֆելայինին, Անգլիայի Էվերտոնի երիտասարդ կիսապաշտպանը, եւ վնասված կունի Յան Ֆերտունգեն, Ամստերդամի Այաքսի կիսապաշտպանը։ Մնացած բոլոր ֆուտբոլիստները, որոնք հրավիրվել էին այս հավաքին, մասնակցում են, իհարկե չկա փորձառու Էմիլ Մպենզան, որը հրավիրվել էր հավաքական, Շվեյցարիայի Սիոն թիմում է հանդես գալիս, ամենափորձառու խաղացողներից մեկը, բայց կրկնում եմ, այս թիմի կազմում շատ ավելի են երիտասարդ ֆուտբոլիստները, որոնք արդեն համրապնդվել են թիմի հիմնարկային մեկնարկային կազմում։ Մխիթարյան, Մխիթարյանը շարժվում է առաջ աջի եզրով, եւ սա ինչ էր, հարված թե փոխանցում, ավելի ճիշտ սա սայթակեց ուղակի ֆուտբոլիստը եւ չկարողացավ ճշգրիտ փոխանցում կատարել տուգանային հրապարակի կենտրոն։ Կենտրոնական պաշտպանի գոտում Բելգիայի հավաքականի երկու հրաշալի խաղացողներ են հանդես գալիս՝ Թիմի Սիմոնսը համար 3 թիմի հավաքը եւ Դանիել Վան Բյուիտենը։ Եզրերում աջ կողմից հանդես է գալիս Ժիլ Սվերցը։ Ահա հենց նա գնդակը դուրս հանեց դաշտի սահմաններից։ Իսպանիայում կրած պարտությունից հետո Վերկոտելենը միանգամից թիմ հրավիրեց երկու խաղացողների, որոնք վտանգավոր դրություն է անհարմար էր, հարվածներ առայժմ չի ստացվում մեր ֆուտբոլիստների մոտ։ Հրավիրեց Ժիլ Սվեցին եւ Սեբաստիան Պոկոնյոլին, հանդես է գալիս Ազե Ալկմարում։ Նրանցից մեկը խաղում է մեկնարկային կազմում, դա Սվերսնը, իսկ ահա Պոկոնյոլին
նշված է պահեստայինների թվում։ Շատ անհարմար մրցակից է դարձել Բելգիայի հավաքականը Հայաստանի ընտրանու համար, հիշում եք, հավաքականների մակարդակով առաջին անգամ անկախ Հայաստանի հավաքական հենց առաջին հանդիպումը անցկացրեց Բելգիայի հավաքականի հետ։ Բելգիայում Անդերլեխտի մարզադաշտում դա պատմական հանդիպում էր, Հայաստանի հավաքականը պարտություն կրեց 0-2 հաշվով, բայց դա հիշարժան է, եւ դրանից հետո Հայաստանի հավաքականը եւս 4 անգամ հանդիպել է Բելգիայի հավաքականի հետ եւ ոչ մի գնդակ փաստորեն մեր ֆուտբոլիստները չեն կարողացել խփել այդ հանդիպումներում, սեփական դարպասը ընդունել են 10 գնդակ, վտանգավոր հարված էր հիմա Հայաստանի հավաքականի դարպասի։ Բելգիայի թիմի ձախպաշտպանի պարտականությունը կատարում է Դեշախտը, համար 6 պաշտպանությունում իրոք խաղում են փորձառու ֆուտբոլիստներ, եթե մենք խոսում ենք երիտասարդների մասին, նրանք հիմնականում գործում են կիսապաշտպանությունում եւ արջևի գծում, ընդհանրապես այդպիսին է ֆուտբոլը, մարզիչները միշտ պաշտպանությունում վստահում են փորձառու խաղացողներին, իհարկե նաեւ դարպասապահներին։ Փոխանցում առաջ անհաջող փոխանցում էր եւ գնդակը մնում է մեր ֆուտբոլիստների մոտ, հիմա շատ կարևոր է գրող կազմակերպել, այսպիսի փոխանցումները չեմ կարծում թե վտանգավոր լինի Բելգիայի հավաքականի պաշտպանների համար։ Ինչ կարող է անել ցածրահասակ Գոհարյանը այս երկու ֆուտբոլային գիգանտների հետ, Վան Բյույտենի եւ Թիմի Սիմոնսի հետ։ Շատ վտանգավոր է բելգիացիների կազմում Ուեսլի Սոնկը, որը 52-րդ խաղն է անցկացնում Բելգիայի հավաքականի կազմում եւ խփել է 23 գնդակ, առաջին թիմի լավագույն ռմբարկուն է։ Իսկ հիմա գնդակը ստացել է Վան Բյույտենը, փոխանցում առաջ մեր ֆուտբոլիստները խլում են, Քարամյան եզրից հենց Քարամյանն էլ նետում է, Աղվան Մկրտչյան նորից են նետելու մեր ֆուտբոլիստները, կարելի է հանգիստ հետ փոխանցել պաշտպանին եւ պաշտպանի միջոցով սկսել գրողը։ Ահա մեզ ցույց են տալիս Բելգիայի հավաքականի գլխավոր մարզիչ Ֆրանկ Վերկոտելենին։ Այո, արդեն պայմանագիր է կնքել Բելգիայի ֆեդերացիայի հետ դի ադվոկատը, հոլանդացի այս հզոր մասնագետը, որը մի քանի տարի գլխավորում էր Սանկտ Պետերբուրգի Զենիտը եւ հենց նրա ղեկավարությամբ այդ թիմը առաջին անգամ հասավ իր ամենա բարձր նվաճմանը, նվաճեց UEFA-ի գավաթը։ Հաջող է խաղում Արարատ Առաքելյանը կենտրոնում, հետևում է երկար փոխանցում առաջ, նորից բարձրից եկող գնդակների համար պայքարում, հաղթող են դուրս գալիս հյուրերը, դա Վան Բյույտենն էր, Բյույտենը երկար տարիներ հանդես է գալիս Մյունխենի Բավարիայում եւ Լուսիոյի հետ մեծ հաջողությունների է հասել Բավարիայի կազմում, հիմա Լուսիոն չկա Բավարիայում, իսկ Վան Բյույտենը շարունակում է հանդես գալ այդ թիմի կազմում։ Գնդակը ստացել է Մարտենսը, քաղի կանոնների խախտում, կրկնապատկերի ժամանակ պարս երևաց, որ իրոք կանոնների խախտում կա, թիկունքից մեր ֆուտբոլիստները արգելված նարկով կասեցնում են գրոհը, վտանգավոր դրություն էր, վտանգավոր դրություն էր եւ ամեն ինչ բարեհաջող է ավարտվում մեր հավաքականի համար, անկյունային
Ասեմ նաև, որ այսօր հանդիպումները տեղի ունենում բոլոր 9 խմբերում եւ 9-րդ խմբում կայանում է վերջին տուրը։ Տեսնենք ինչով կավարտվի այս անկյունայինը։ Հարվածը բարձր է ստացվում։ Աշխարհի առաջնության եվրոպական 9-րդ խմբում Հոլանդիայի հավաքականը վաղուց ապահովել է առաջին տեղը եւ տես ինչ է տեղի ունենում։ Փոփոխություն։ Չի կարողանում հանդիպումը շարունակել Արարատ Առաքելյանը։ Իհարկե, սա ծամեց կորուստ է մեր հավաքականի համար։ Հազիվ հաս լավ մարզավիճակ էր ձեռք բերել Արարատ Առաքելյանը, հիմա դուք տեսնում եք նրան ձեր էկրանին։ Կիսապաշտպանությունում կարծես թե որոշ պրոբլեմ լուծված էր Արարատ Առաքելյանի միջոցով, բայց ահա տեսեք թե ինչ է տեղ ունենում եւ խաղադաշտ է մտնում ֆուտբոլիստ 3 համարի մարզահագուստով, դա Փյունիկի կիսապաշտպան Կարլեն Մկրչյանն է։ Լավ գրող կարող է ստացվել։ Հանես գող միջակայքը հանած։ Եվ ինչպեսի հնարավորություն է կորցնում Արման Քարամյանը, ափսոս։ Հիանալի հնարավորություն է ստեղծվել, հիանալի։ Օգտագործեցին մեր ֆուտբոլիստները մրցակցի դիրքային սխալը եւ կարող էին բացել հանդիպման հաշիվը, բայց հաջող խաղաց փորձառու դարպասապահ Ժան-Ֆրանսուա Ժիլե։ Հետաքրքիր պահ էր իրոք։ Անհաջող էր իհարկե նաև մեր հարձակվողի հարվածը, հա տեսեք թիկունքից դուրս է գալիս եւ հարվածում է։ Կարելի էր մի քիչ էլ առաջ շարժվել նույնիսկ գնդակով եւ նոր հարվածել։ Իսկ դարպասապահը բավականին ճիշտ դիրքով դուրս եկավ դարպասից։ Ամեն դեպքում սա առաջին գոլային պահն է առաջին խաղակեսի այս 15 րոպեների ընթացքում։ Եզրից գնդակը խաղի մեջ է մտցնելու Սարգիս Հովսեփյանը։ Իսկ ես շարունակեմ միտքս, 9-րդ խմբում Հոլանդիայի հավաքականը ունի 21 միավոր, վաղուց ապահովել է սկալեր փոխանցումը։ Երկրորդ տեղում է Շոտլանդիայի հավաքականը, որը ունի 10 միավոր, 7-ական միավոր ունեն Մակեդոնիա և Նորվեգիայի հավաքականներ։ Այսօր Շոտլանդիան ընդունել է Հոլանդիային, իսկ Նորվեգիան Մակեդոնիային։ Ոչ, չի հասնի հիմա գնդակին Բելգիայի հավաքականի խաղացողը եւ հարված մեր հավաքականի դարպասից։ Առաջին խմբում Դանիայի հավաքականը գլխավորում է աղյուսակը եւ այսօր հյուրընկալվում է Ալբանիայի թիմին։ Շատ հետաքրքիր խաղ է սպասում այս խմբում նաեւ Հունգարիա Պորտուգալիա։ Հունգարացիները 13 միավորով երկրորդ տեղում են, պորտուգալացիները 10 միավորով 4-րդ։ Բավականին խառնաշփոթ իրավիճակ է նաեւ երկրորդ խմբում։ Այստեղ շվեյցարացիները ունեն 16 միավոր, 13-ական Հունաստանի եւ Լատվիայի հավաքականները։ Լատվիայի հավաքականը հաճելի անակնկալ է մատուցում իր երկրպագուներին։ Այսօր լատվիացիները ընդունել են Շվեյցարիայի թիմին։ Հաղթանակի դեպքում կբացվեն շանսեր իհարկե պայքարելու առաջին տեղի համար։ Մխիթարյան, Սարգիս Հովսեփյան, գնդակը գալիս է ուգանային հրապարակ և հայ ֆուտբոլիստները ստանում են անկյունային հարվածի իրավունք։ Երկրորդ խմբում հոկտեմբերի 10-ին հետաքրքիր հանդիպում է տեղի ունենալու Հունաստանի և Շվեյցարիայի հավաքականների միջև և այդ խաղը կարող է լինել որոշիչ։ Հիմա ամբողջ թիմով բելգիացիները եկել են իրենց ուգանային հրապարակ։ Բարձրից փոխանցում,
եղեց հարվածի ուղությունը Գոհարյանը, բայց ոչ այնքան հաջող։ Իհարկե բոլորին է հետաքրքրում, արդյոք այս փուլը, ընտրական այս փուլը Հայաստանի հավաքականը կավարտի առանց հաղթանակի։ Եվ իհարկե դրա ամենալավ հնարավորությունը այս խաղն է բելգիացիների հետ։ Խաղի կանոնների խախտում Հենրիկ Մխիթարյանի կողմից, միայն թե դեղին քարտ չլինի, բայց հանում է գրպանից դեղին քարտը։ Արդեն հանել է իզուրը, Համլետ Մխիթարյանը ստանում է դեղին քարտ, իսկ սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Համլետ Մխիթարյանը բաց կթողնի Հայաստան-Իսպանիա հանդիպումը, սա նրա երկրորդ դեղին քարտն է։ Ափսոս։ Իհարկե ցանկությունը մեծ էր Մխիթարյանի մոտ փրկել իրավիճակը, իսկ մենք բոլորս ուզեինք, որ Հենրիկ Մխիթարյանը, անընդհատ մենք Հենրիկ Մխիթարյանին կոչում ենք Համլետ Մխիթարյան, սովորենք այդ ազգանվանը, գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից։ Ափսոս է, իհարկե, կուզեինք տեսնել այս ֆուտբոլիստին հենց իսպանացիների հետ խաղում։ Խաղարկում են գնդակը Բելգիայի հավաքականի պաշտպանները։ Սվենսը ուղարկում է Վան Բյույտենին, վերջինս Դեֆուրին։ Դեֆուրը գնդակը ուղարկում է առաջ դեպի Դեմբելեն և փոխանցում դեպի Միրալասը, գնդակը չի հասնում Բելգիայի հավաքականի հարձակվողին։ Արջևի գծում հիմնականում գործում է հենց Քևին Միրալասը, ծնվել է 87 թվականին, հանդես է գալիս Ֆրանսիայի Սենտ-Էտիեն թիմում։ Այսօր շատ հետաքրքիր հանդիպում է տեղի ունենում նաև Ուելսում, որտեղ այդ երկրի հավաքականը ընդունել է Ռուսաստանի հավաքականին։ Թիմերը ընդգրկված են 4-րդ խմբում, Գերմանիայի հավաքականը ունի 19 միավոր, ռուսները 18 միավոր, և հենց այս երկու թիմերի միջև էլ ընթանում է հիմնական պայքարը առաջին տեղի համար, և շատ հետաքրքիր խաղ է սպասվում հոկտեմբերի 10-ին, Ռուսաստանի հավաքականը ընդունելու է Գերմանիայի ընտրանուն, այսօր գերմանացները ընդունել են Ադրբեջանի հավաքականը։ Եվ տեսնենք, ինչպես կզարգացնեն գրոհը մեր ֆուտբոլիստները։ Բարձրից փոխանցում, եւ տեսնում եք, ցածրահասակ Գոհարյանը կարողանում է հաղթող դուրս գալ օթային մենամարտում, բայց շատ կարևոր է դիպուկ հարվածել դարպասին։ Սանմեկ տարեկան է Գոհարյանը, աշխատասեր է ու ունի, կարող է ագրեսիվ գործողություններով հանկարծակի բերել մրցակցին, բայց առայժմ կա նաև վարպետության զգալի պակաս։ Պետք չէ ուրախանալ, պետք է պահպանել այս խաղային ձևը և զարգացնել հաջողությունը։ Հատեսեք կրկնապատկերը, Մխիթարյանն է հարվածում դարպասին, դարպասապահը հետ է մղում և Գոհարյանը, ահա այստեղ արդեն ճիշտ տվեց իր
բարձր վարկետությունը խուճապի չմատնելեց, որ ամենակարևորն է, եւ հասավ արդյունքի 23-րդ րոպե, Գոհարյան 1-0. Շատ կարևոր է, կարևոր է իհարկե այս գոլը, հիմա պետք է շատ զգոն լինել, չպետք է բավարարվել ձեր վերածով եւ պետք է պայքարել զարգացնել հաջողությունը։ Ահա, հիմա այլ արևելյան տրիբունայում հավաքված երկրպագուները, որոնք նախորդ հանդիպման ժամանակ դժգոհ էին, դժգոհ էին հավաքականի խաղից, նույնիսկ պաստառներ էին պահել իրենց դժգոհությունը արտահայտելու համար, այս անգամ տեսեք ամբողջ կազմով ոտքի կանգնած երկրպագում են մեր թիմին, կոչում են հայեր, Հայաստան, Հայաստան։ Սա է ֆուտբոլը, եթե թիմը հաջող է խաղում, բնական է բոլորն էլ ուրախանում են, բոլորն էլ փորձում են ոգևորել իրենց թիմին, ահա տեսնում եք մեզ խոշոր պլանով ցույց են տալիս այդ երկրպագուներին, ֆան ակումբի ֆուտբոլասերներին։ Երկար փոխանցում Աչթևը, այնտեղ Արման Քարամյանը դժվարին դիրքում կարողացավ կասեցնել գնդակը, փոխանցում նորից Աչ, և խաղի կանոնների խախտում, խաղի կանոնների խախտում Արթուր Եդիգարյանի կողմից։ Վամբյույտեն հիմա դիրքավորվել են մեր ֆուտբոլիստները իրենց կիսադաշտում, այո, Գոհարյանի նույնպես նախորդ խաղում քննադատություն, նրա հասցեին էլ կար քննադատություն, բայց տեսակ այս անգամ կարողացավ օգտագործել պահը և առանց խուճապի մատնվելու գրավեց դարպասը, իր ընդամենը երրորդ խաղն է անցկացնում հավաքականի կազմում և դարձավ իր առաջին գոլի հեղինակը։ Լավորիչ է իհարկե, նա ավելի հաջող կարող է խաղալ երիտասարդական հավաքականի կազմում, բայց ազգայինում չկա լիարժեք հարձակվող, հենց դա է պատճառը, որ հրավիրում են դրսից, մասնավորապես Եղիա Յավրոյանին, փորձառու ֆուտբոլիստ է Յավրոյանը, բայց առաջում չի կարողանում հաստատվել ազգային հավաքականի հիմնական կազմում, կարծում եմ բավականին ճիշտ տակտիկա են ընտրել մեր ֆուտբոլիստները, ամբողջ թիմով չեն նետվում հարձակման, խաղը սկսում են իրենց կիսադաշտից, մրցակցին հրավիրում են հարձակման, մեծ ուժեր են կենտրոնացնում պաշտպանությունում, իսկ հնարավորության դեպքում արդեն անցնում են վճռական գործողությունների և այստեղ կարևոր դեր ունի Հենրիկ Մխիթարյանը։ Վան Գյույտեն է, գնդակը դուրս է հանում դաշտի սահմաններից, մրցավարը գտնում է, որ կանոնների խախտում չկա, խաղարկում են գնդակը հյուրերը, ձախ պաշտպան Դեշարտը գնդակը ուղարկում է երկար փոխանցումով Աչթևը, բայց ուժեղ էր փոխանցումը և եզրից նետելու է Աղվան Մկրտչյանը։ Այսօր հետաքրքիր հանդիպում է տեղի ունենում նաև Սերբիայում, խմբի առաջատար Սերբիայի հավաքականը, որը ունի 18 միավոր, ընդունել է երկրորդ տեղում ընթացող Ֆրանսիայի հավաքականին, որը ունի 14 միավոր,
հաղթանակի դեպքում Սերբիայի հավաքականը գործնականում կապահովի առաջին տեղը։ Շատ ծանր վիճակի մեջ է նաև Ֆրանսիայի հավաքականը, շատ են դժգոհում մարզասերները, արդեն Տիերի Անրին է դժգոհում մարշի գործողություններից։ Մկիտարյան, փոխանցում Ձախ Գողարյան, Արտավազդ Քարամյան, փոխանցումած, խլում է գնդակը Արման Քարամյանը և հեռու տարածությունից հարված դարպասին, շատ հեռու է տարածությունը և դարպասապահն է իր հերթին, որոշ չանքեր գործադրեց փակելու գնդակի ճանապարհը, ասում եք ինչքան հաջող խլեց գնդակը Մարտենսից և հարված դարպասին։ Մկոյանն է գնդակով, փոխանցում կենտրոն, այդտեղ սայթակում է մեր ֆուտբոլիստը, մեջ ջանքերի գնով կարողացան պահել գնդակը իրենց մոտ։ Գողարյան, բայց չստացվեց հաջորդ փոխանցումը և հիմա մեր ֆուտբոլիստները ամբողջ կազմով շտապում են հետ։ Հեռացնում են գնդակը, Արման Քարամյանն է ստանում գնդակը աջ եզրում, ուր է շարժվում միայնակ առաջ, այնտեղ խաղանկերներից ոչ ոք չկա, այստեղ միայն կարելի է ժամանակ շահել և ուրիշ ոչինչ։ Դարպասապահն է գնդակով, փոխանցում առաջ և ստիպեցին ամեն դեպքում մեր ֆուտբոլիստները սխալվելու մրցակցի պաշտպաններին։ Ընկել է Գոհարյանը և հիմա ստիպված մեր ֆուտբոլիստները գնդակը դուրս են հանում դաշտի սահմաններից, օգնության կարիք կա, միայն թե վնասվածքը լուրջ չլինի, այլապես առաջին խաղակեսում երկու փոփոխություն, հետո շատ դժվար կարող է լինել վերջնամասում հանդիպման։ Շտապ օգնությունը արդեն խաղադաշտում է և թույլ է տալիս նույնիսկ մրցավարը, մակեդոնացի Ստավրևը, ֆուտբոլիստին օգնություն ցույց տալու խաղադաշտում։ Մի փոքր հանգիստ է այս անգամ Ռուբեն Հայրապետյանը, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահը, ամեն ցույց են տալիս նաև գործկոմի անդամների և այն պահը, երբ ինչ եղավ, այստեղ կարծեմ հպում էլ չկա, հպում էլ չկար, ուղղակի ձգել է մկանը հավանաբար Հովանես Գողարյանը, Վարդան Հովասատյանը, բժիշկը և մասաժիստը հիմա օգնություն ցույց կտան, առայժմ փոփոխություն է կատարվում արդեն Հայաստանի հավաքականի կազմում, այո, չի կարողանում շարունակել հանդիպումը Գոհարյանը և նրան փոխարինում է Եղիա Յավրույանը։ Այո, միանգամից առաջին կեսում երկու փոփոխություն, երրորդ փոփոխությանը չի գնա բնականաբար հավաքականի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը, դա կլինի վերջինը, իսկ եթե մեկ անգամ մեկ ֆուտբոլիստ էլ վնասված ստանա, ապա կմնան 10 հոկով մեր հավաքականի խաղացողները։ Ափսոս իհարկե, բավականին հաջող էր ընթանում խաղը, հաջող խաղացին Աղվան Մկրտչյանը, հարվածեց գնդակով մրցակցին և շահեց գնդակը։ Քարամյան և նորից ստիպեցին մեր ֆուտբոլիստները պրեսինգի շնորհիվ խլել
Ако Стипе Цилькорс нел гандака. Харамян. Поханцу Макс Артис Овсепян. Арбас Дарпаси. Ел гандака. Арашкол чи айт новым Дарпасу. Дипа Пашпани шерец ուղությունը. Ев дурс екав анкюнаин. Айо, ватангавор пахера. Ավելի շատ են հյուրերի դարպասի մոտ։ Սանդրա Բերնուածը գործում պաշտպանությունը։ Բելգիայի հավաքականի եւ Արտավաստ Խարամյանը իրացնում է անկյունայինը։ Ոչ, անհաջող էր, անհաջող էր, գնդակը գալիս է կենտրոն, Աղվան Մկրտչյան եւ խաղում է դարպասապահի հետ։ 34-րդ րոպեն է հանդիպման։ 1-0 առջևում է Հայաստանի հավաքականը։ Բելգիացիները 7 խաղից հետո ունեն 7 միավոր։ Խփել են 10 գնդակ, սեփականը ընդունել 16-ը։ Հայաստանի հավաքականը մինչ այս խաղը խփել էր 3 գնդակ, 18-ը ընդունել։ Եվ այսօր խփում են մեր ֆուտբոլիստները իրենց 4-րդ գնդակը, ասեմ, որ Բելգիայում, երբ Հայաստանի հավաքականը կրպարտություն կրեց 0-2 հաշվով, գոլերի հեղինակ դարձան Սոնկը եւ Ֆելենին։ Ֆելենին որակազրկվածը չի մասնակցում հանդիպմանը, իսկ Սոնկը խաղում է կիսապաշտպանությունում 10 համարի մարզահակոստով։ Ավելի ճիշտ, կիսահարցակվողի պարտականություն է կատարում։ Շատ է կարծում եմ։ Աղվան Մկրտչյան, ոչ ոք չկա, այնտեղ ոչ ոք չկա, զգում էի, որ հետևելու էր փոխանցում դեպի դարպասային հրապարակի հեռավոր անկյունը, բայց բոլորը տուգանային հրապարակի մոտակա անկյան մոտ էին։ Այսպիսի տակտիկական մտահղացումներով զիջում են ամեն դեպքում մեր ֆուտբոլիստները։ Գրող հաջող կարուցեցին ձախ եզրով։ Այս շրջապուլում խփած 4 գոլերի հեղինակներն են մեր հավաքականի կազմում՝ Վահագն Մինասյանը, Աղվան Մկրտչյանը, Գևորգ Ղազարյանը եւ հիմա 4-րդ գոլի հեղինակը դարձավ Հովհաննես Գոհարյանը։ Նորից տեսնում եք, պարս իրավիճակում խոշնում են գնդակը մեր ֆուտբոլիստները։ Հետ փոխանցում։ Գնդակը անցել է Մարտենսին եւ բարձրից փոխանցում։ Շատ վտանգավոր են այդ փոխանցումները։ Ամենաճիշտ որոշումը չկայացրեց հիմա Արթուր Եդիգարյանը։ Կենտրոնական պաշտպան Սիմոնսն է, Վան Բյույտեն փոխանցում առաջ դեպի Մերալասը, վտանգավոր դրություն է, հազիվ հաս կարողացավ Ռոբերտ Արզումանյանը գնդակը հեռացնել, հիմա ամբողջ թիմով Բելգիայի հավաքականը գրոհում է, փոխանցում աչ, Միրալաս և Կասպարովը փակում է գնդակի ճանապարհը։ Անվստահ անցկացրեց հանդիպումը Կասպարովը Մոլդովայի հավաքականի հետ խաղը եւ դրանից հետո աստիճանաբար վերագտնում է իր խաղը։ Սարգիս Հովսեփյանի եւ Մկոյանի ջանքերով գնդակը մնում է մեր հավաքականի մոտ եւ հետեւում է երկար փոխանցում դեպի Մխիթարյանը։ Կանոնների խախտում չկա, ցույց է տալիս մրցավարը, իսկ Մխիթարյանը այսպիսի դիրքերում շատ վտանգավոր է մրցակցի պաշտպանների համար։ Արդյունավետ խաղ է ցուցադրում Մխիթարյանը Դոնեցկի Մետալուրգի կազմում,
Bajc, Bajc, Arajan. Հավաքականի կազմում չենք տեսնում նրան հարվածային դիրքում, չնայած այս խփած գնդակում իր արժանի ներդրումն ունի նաև Մխիթարյանը, նրա հարվածից հետո գնդակը ետ եկավ դարպասապահից և Գոհարյանը գրավեց դատարկ դարպասը. Նորից գնդակը չի հասնում Մխիթարյանին. Մկոյանը ռիսկի չդիմելու համար գնդակը դուրս է հանում դաշտի սահմանների. Շատ դժվար է Մկոյանի համար, առաջին խաղն է, հուզմունք կա, աշխատում է չսխալվել և սովորաբար մի քանի խաղ հավաքականի կազմում անցկացնելուց հետո ֆուտբոլիստը կարողանում է ավելի վստահ զգալ իրեն։ Հարված դարպասից մեր հավաքականի և կրկին նայենք ժամացույցին, 40-րդ րոպեն է, 5 րոպե է մնում առաջին խաղակեսի ավարտին, 1-0 առջևում է Հայաստանի հավաքականը։ Հա, տեսնում եք հեռու պլանում մարզասերները անընդհատ փորձում են քաջալերել։ Կարամյանը գնդակը ուղարկում է կենտրոնական հարձակվողի գոտի, Մխիթարյանն է գնդակով, չհասավ, չանցավ փոխանցումը, հասցեագրված էր Յավրոյանին և պատասխան գրող խաղի կանոնների խախտում, խաղի կանոնների խախտում, այս անգամ ուղղակի մեր ֆուտբոլիստները օգնեցին մրցակցին, ընկել էր արդեն Մուսա Դեմբելեն և եթե չլիներ սահնկումը, ապա այս տուգանայինը, ահա տեսնում եք, նա արդեն կորցրել էր հավասարակշռությունը և նույնիսկ գնդակը։ Հարվածը իրացնում է Դեֆուրը, շատ վտանգավոր են ստանդարտ դիրքերը բելգիացիների կատարմամբ, շատ բարձրահասակ է Դանիել վան Բյույտենը և անընդհատ փորձում է մեր տուգանային հրապարակում առաջինը հասնել գնդակին ու հարվածը։ Բավարիայի կազմում այդպիսի դիրքերից շատ անգամ արդյունքի է հասել Վան Բյույտենը, իսկ հավաքականի կազմում անցկացնում է իր 51-րդ հանդիպումը, խփել է ընդամենը 1 գնդակ։ Շատերը այն կարծիքին էին, թե Արման Քարամյանը չի կարող իրեն հաջող դրսևորել ձախ կիսապաշտպանի դիրքում, Քարամյան! Շատ հաջող խաղացինա Քարամյանը և իր թիմին բերեց անկյունային, անկյունայինի իրավունք ստացան մեր ֆուտբոլիստները, հստակորեն ազատվեց, ահա տեսեք մի քանի խաղացողի հսկողությունից և որոշեց հարվածել, թե փոխանցել, փոխանցումն էլ վտանգավոր էր, ուղղակի վերջին պահին պաշտպանը կարողացավ շեղել հարվածի ուղղությունը, վտանգավոր էր նաև անկյունայինի խաղարկումը, բայց գործը հարվածին չհասավ, ահա տեսեք կրկնապատկերը նորից այս դիրքից։ Շատ կարևոր է եզրային փոխանցումներից հետո մեր ֆուտբոլիստները ոչ թե հեռու դիրքում սպասեն գնդակին, այդ ընդառաջ գնան գնդակին և կարողանան առաջինը հասնել։ Գնդակը ստացել են մեր ֆուտբոլիստները, Աղվան Մկրչյան, Մկոյան, ուշացավ Յավրոյանը և գնդակով Դեֆուրն է, լավ տպավորություն է թողնում այսեր Հենրիկ Մխիթարյանի խաղը։
ամենայնդեպս զգացվում է, որ բավականին վարպետություն է ձեռք բերել Բարտիս Հովսեփյան, թե չէ այս դիրքում խապկերի գնալ Քարամյան, Աղվան Մկրտչյան, Խիտարյան, հաջող, հնարամիտ բաց թողեց գնդակը, բայց Յավրյանը չհասկացավ. Ամեն դեպքում Գոհարյանը ավելի ագրեսիվ էր. Բարձրից փոխանցում, Սարգիս Հովսեփյանն է պայքարում գնդակի համար, հաղթող է դուրս գալիս. Հաղթող է դուրս գալիս հարձակվողը, բայց այնտեղ խաղից դուրս վիճակի արձանագրում մրցավարը. Հա, տեսնում եք եզրային մրցավարը, բարձրացնում է դրոշակը, դա Լյուբոմիր Կրստևսկին է, առաջին օգնականը. Տեսեք կրկնապատկերը. Հարվածի ժամանակ խաղից դուրս վիճակ կար, որը փակել էր դարպասապահի տեսադաշտը. Տեսնում եք, Հենրիկ Մխիթարյանը նաև հաջող է խաղում երկրորդ հարկում, կարելի է հարվածել, մի փոքր ուշացրեց, մի փոքր ուշացրեց. Ահա ցույց են տալիս մեզ Հենրիկ Մխիթարյանին. Լավ փոխանցում էր Արտավազ Քարամյանի կողմից, հարվածը մի փոքր ուղակի ուշացրեց և փակել էր գնդակի ճանապարհը պաշտպանը, այնուամենայնիվ Մխիթարյանին հաջողվեց հարված կատարել. Այո, հետաքրքիր գրողներ տեսնում ենք Հայաստանի հավաքականի կատարմամբ. Խաղի կանոնների խախտումի արձանագրում մրցավարը հյուրերի կողմից. Չեն հավատում դրան հյուրերը, բայց ամեն դեպքում մրցավարը արդեն ընդհատել է խաղը, չի հաշվում. Դեմբելեր, Մուսա Դեմբելեր չի համաձայնվում մրցավարի որոշման հետ, բայց իզուր է ուղղակի. Ավելորդ ժեստերը բոլորովին պետք չէ. Մեկ րոպե է ավելացնում մրցավարը առաջին խաղակեսի հիմնական ժամանակին. Ամփույթ հիմա խաղացին մեր ֆուտբոլիստները. Սվերցը եզրից նետում է. Կհասնեն եզրափակել գրողը Մխիթարյան. Փոխանցում Արտավազ Քարամյանին, թիկունքից միացել է նաև Աղվան Մկրտչյանը, փոխանցում, ոչ, անհաջող էր և այստեղ երկու կենտրոնական պաշտպաններն են. Հրայր Մկոյանը գնդակը հանձնում է դարպասապահին, ինքը ստանում է և առաջին խաղակեսը ավարտված է. Հաջող էր առաջին կեսը մեր թիմի համար, հուսանք, որ երկրորդ խաղակեսը նույնպես կանցնի մեր ֆուտբոլիստների առավելությամբ և մեր թիմը կտանի իր առաջին հաղթանակը աշխարհի առաջնության ընտրական այս փուլում, ընդմիջում. Դրանից հետո վնասված կստացավ և թողեց խաղադաշտը, նրան փոխարինեց Եղիա Յավրույանը. Խաղադաշտը վերադառնում նաև բելգիացիները. Ահա տեսեք ինչպես են ուրախանում, մեր ֆուտբոլիստները, նաև պահեստայինները. Եվ ֆուտբոլիստները խաղադաշտում են, բայց չկան մրցավարները, ահա նրանք նույնպես վերադառնում են խաղադաշտ։
մրցավարության համար իհարկե սա ծանր խաղ չէր։ Ահա եւ կենտրոնական հոտյակը։ Այսպեսին է ֆուտբոլը։ Անհաջող խաղից հետո դժգոհություն, հաջող խաղից հետո ուրախություն, փոփոխություն, փոփոխություն Բելգիայի հավաքականի կազմում չեմ տեսնում։ Ամեն ինչ պատրաստ է երկրորդ խաղակեսը սկսելու համար, ասենք ասեմ, որ Vivaro Bookmaker-ական ընկերությունը կտրուկ փոխել է խաղադրույքները եւ հիմա Հայաստանի հավաքականի հաղթանակի գործակիցը 1.75-րդական է ոչ ոքին 3-1 եւ Բելգիայի հավաքականի հաղթանակը 4.5-րդական։ Առաջին խաղակեսից հետո հավատում են հաղթանակին բուքմեյքերները, արդեն Հայաստանի հավաքականի հաղթանակին։ Ահա եւ իմ գործընկեր Էդուարդ Քալանթարյանը ինձ հուշում է, որ մի քանի արդյունքներ արդեն կան։ Չեխիա Սան Մարինո 5-0, Ֆարելյան կղզիներ Լիտվա 2-1, սա անսպասելի արդյունք է, Մալտա Շվեդիա 0-0, բոլոր հանդիպումները առայժմ ընթացքի մեջ են։ Անկյունային հարվածի իրավունք են ստանում Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստները։ Տեսնենք ինչպես կիրացնեն այս անկյունայինը մեր ֆուտբոլիստները, դրանից հետո կներկայացնեմ թիմերի կազմերը նրանց համար, ովքեր ուշացումով են միացել մեզ։ Խաղարկում են Արտավազդ Քարամյանը, գնդակը ուղարկում է Տուգանային հրապարակ, բայց այնտեղ հայտնված կենտրոնական պաշտպան Ռոբերտ Արզումանյանը թույլ է տալիս խաղի կանոնների խախտում։ Եվ այսպես կրկնեմ թիմերի կազմերը. Ժան Ֆրանսուա Ժիլե համար 1, Բելգիայի հավաքականի դարպասապան է, համար 6 Դեշարտ, համար 3 թիմ Սիմոնս թիմի ավակն է, համար 2 Ժիլ Ասվերս, համար 5 Դանիել Վան Բյույտեն, համար 8 Ստիվեն Դեֆուր, համար 11 Մարտեն Մարտենս, համար 7 Իգոր Դե Կամարգո, 18 Մուսա Դեմբելե, համար 9 Քևին Մերալաս եւ համար 10 Ուեսլի Սոնգ, թիմի գլխավոր մարզիչն է Ֆրանկ Վերկոտելենը։ Ահա հիմա գնդակով Ուեսլի Սոնգն է, նրանից խլում է գնդակը Մկոյանը։ Եվ ոչ, գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից։ Հայաստանի հավաքական Գևորգ Կասպարով դարպասապահ համար 1, ընդունում են գնդակը մեր ֆուտբոլիստները։ Համար 5 Ռոբերտ Արզումանյան, համար 4 թիմի ավակ Սարգիս Հովսեփյան, համար 15 Հրայր Մկոյան, 17 Աղվան Մկրտչյան, համար 7 համարի մարզահակուստով խաղում էր Արարատ Առաքելյանը, առաջին քաղաքեսի միջնամասում վնասված ստացավ, նրան փոխարինեց Կարլեն Մկրտչյանը, համար 6 Արթուր Եդիգարյան, 10 Արտավազդ Քարամյան, 9 Հենրիկ Մխիթարյան, 2 համարի մարզահակուստով խաղում էր Հովանես Գոհարյանը, նա նույնպես վնասված ստացավ եւ նրան փոխարինեց Եղիա Յավրույանը, համար 13, եւ համար 11 Արման Քարամյան, գլխավոր մարզիչն է Վարդան Մինասյանը։ Հանդիպումը սպասարկում է Մակեդոնիայի մրցավարական անձնակազմը, Ալեքսանդր Ստավրևն է վարում հանդիպումը, առաջին օգնականն է Լյուբոմիր Կստևսկին, երկրորդ օգնականը Մարիան Կիրովսկին, չորրորդ պաշտոնյան Դիմիտար Մեջկարովսկին, եւ մրցավարների տեսուչն է Վոլֆգամ Սովան Ավստրիա, եւ FIFA-ի պատվիրակը Պետր Ֆուսեկա Չեխիա։ Մեր ֆուտբոլիստներն են գնդակով մրցակցի կիսադաշտում, փոխանցումը ուժեղ էր, սխալվում են նաեւ հյուրերը, Սարգիս Հովսեփյան, Հովսեփյանը գնդակը ուղարկում է կենտրոնական հարձակվողի գոտի, բայց այնտեղ Վան Բյույտենը հաջող է խաղում, Արզումանյան,
խաղային փորձի պակասը Արզումանյանը լրացնում է ազգային հավաքականում, դեպի գնդակն է շտապում Յավրույանը, բայց հենց նրա օգնությամբ էլ գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից։ Սեփական հարկի տակ, սա Հայաստանի հավաքականի նախավերջին հանդիպումն է։ Հետևում է երկար փոխանցում կենտրոն, Աղվան Մկրտչյան, Կարլեն Մկրտչյան, Սարգիս Հովսեփյան, համարձակորեն նետվում է առաջ Սարգիս Հովսեփյանը, հայաստանի քաղաքացիներն են ներկուժել խաղադակ եւ շնորհավորում են փորձառու վետերանին, որը հիանալի անցում կատարեց եւ չկարողացան ստացեցնել այդ գրոհը։ Կրկնապատկերը եւս մեկ անգամ տեսեք, 3 քաղաքացի շրջանցում է նաեւ թիմի ավակին եւ հարված դարպասին, հրաշալի գոլ, հրաշալի անցում և 2-0 դարպասապահ Ժիլեն այդպես էլ չկարողացավ փակել գնդակի ճանապարհը։ Կարելի է մի քանի անգամ տեսնել այս գեղեցիկ գոլը։ Հետաքրքիր պայքար է ծավալվել խաղադաշտում Ուեսլի Սոնկի և Հրայդ Մկոյանի միջև, Հրայդ Մկոյանը ազատվում է պաշտպանների հարձակողների հսկողությունից եւ լավ փոխանցում կատարում Զախթևը։ Փոխանցում տուղանային հրապարակ եւ ուշանում է այնտեղ Յավրույանը։ Այո, ուշանում է, մի տեսակ իներտ է։ Չունի մեկնարկային արագություն, տարածության վրա նույնպես զիջում է հարձակողներին, մի խոսքով ոչ մի կերպ չի հաջողվում հարձակման գծում տեսնել արագաշարժ լիարժեք հարձակվողի։ Խաղի կանոնների խախտում, երկու զրո և առաջին փոփոխությունը տեղի կունենա Բելգիայի հավաքականի կազմում։ Պատրաստվում է խաղադաշտ մտնել Տոն դե Սուտերը, Անդերլեխտի ֆուտբոլիստը, պետք չէ ռիսկի գնալ, Սոնկա բավականին ագրեսիվ է և կարող է պատժել մրցակցին։ Տեսնենք թե ով է թողնելու խաղադաշտը։ Խաղադաշտը թողնում է Մարտեն Մարտենսը։ Ահա 13 համարը Տոն դե Սուտերը, Անդերլեխտի երիտասարդ ֆուտբոլիստը, որը հավաքականի կազմում անցկացնում է իր 10-րդ հանդիպումը։ Խուճապ կա հիմա մրցակցի պաշտպանությունում, ուշադիր պետք է լինեն մեր ֆուտբոլիստները գնդակով։ Բելգիայի հավաքականի ֆուտբոլիստներն են, անզնուրաց է խաղում Կարլեն Մկրտչյանը և հետևում է պատասխան գրող Մխիթարյանը, ինքն է շարժվում առաջ, Արտավազդ Քարամյանը կհասնի գնդակին, այո, հասնում է նորից Մխիթարյան, հետ փոխանցում Եդիգարյան, հարված դարպասին, գնդակի ճանապարհը փակում է պաշտպանը։ Այո, վերջապես մենք տեսնում ենք Հայաստանի հավաքականի մասնակցությամբ հետաքրքիր դիտարժան հանդիպում։ Ուրեմն կարելի է խաղալ, կարելի է նույնիսկ ահեղ մրցակիցներին պատժել։
Բելգիայի հավաքականը ինչքան էլ կորցրել է հույսերը դեր զբաղեցնելու առաջատարների խմբում պայքարելու ուղեգրի համար, ամեն դեպքում հզոր թիմ է եւ կարծում եմ հաջորդ շրջափուլում դիկ ադվոկատի ղեկավարությամբ Բելգիայի հավաքականը անակնկալներ կմատուցի։ Սոնգ հետ փոխանցում, գնդակը ստանում է Դեշախտը եւ խաղի կանոնների խախտում, խաղի կանոնների խախտում եւս մեկ դերին քարտ Յավրոյանն է ստանում, մի քանի րոպե առաջ դեղին քարտ ստացավ նաև Բելգիայի հավաքականի խաղացողներից մեկը, ճիշտ ասած չնկատեցի թե ում տվեց մրցավարը այդ դեղին քարտը, ինչքան պայքարը սրվում է այնքան խաղը կոշտ բնույթ է ստանում։ Արզումանյանը կրկին գնդակը ուղարկում է կենտրոն, Մկոյան, Մխիթարյան, Մկրտչյան, խաղի կանոնների խախտում, խաղի կանոնների խախտում Իգոր Դե Կամարգոյի կողմից, Հովսեփյան, կրկին Հովսեփյանը շարժվում է առաջ ու սրում է իրավիճակը, Եդիգարյան, կանոնների խախտում չկա, ցույց է տալիս մրցավարը եւ փոխանցում առաջ, հաջող են խաղում, պաշտպանություն ունեն ֆուտբոլիստները, հնարավորություն չեն տալիս Դե Սուտերին ստանալու գնդակը։ Այո, երբ մեր հավաքականի ֆուտբոլիստները արդյունավետ են գործում, գնդակ են խփում մրցակցի դարպասը, դա նաեւ նրանց տալիս է որոշակի առավելություն, դեղին քարտ կլինի հիմա, դեղին քարտ կլինի հիմա ում թիմի ավակին, այո թիմի ավակն է ստանում դեղին քարտ, թիմի Սիմոնսը, Մխիթարյանը նմանվում է իրեն, ոչ միայն ագրեսիվություն է դրսևորում, այլ նաև բավականին սրում է խաղը հարձակման գծում, ով է հարվածելու, Արտավազդ Քարամյանը, Մկոյանը նույնպես տիրապետում է հուշկու հարվածների, բայց սա նրա առաջին խաղն է եւ հոգեբանական կարևոր նշանակություն ունի առաջին խաղը հաջող անցկացնելու համար, առաջին Մկոյանը միայն կենտրոնական շրջանում է, ամբողջ թիմով Բելգիան իր տուգանային հրապարակում է եւ հարվածը պատրաստվում է իրացնել Արտավազդ Քարամյանը, հարված, գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից, շատ վտանգավոր հարված է, այևս մեկ անգամ կարող եք տեսնել այդ պահը, նետում է Դեշախտը, Սոնգ, գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից, շատ կարևոր է մինչև հանդիպման ավարտը, հա տեսնում եք կրկնապատկերը, ֆիզիկապես ամուր է Մկոյանը եւ Սոնգը չկարողացավ ուժային պայքարում հաղթող դուրս գալ նրա հետ, Կարլեն Մկրտչյան, սխալ էր փոխանցումը, այսպիսի դիպքերում չի կարելի կորցնել գնդակը, տեսեք հիմա Բելգիայի հավաքականը լավ գրոհ էր կազմակերպել, բայց կրկին գնդակը անցնում է մեր ֆուտբոլիստներին, դարպասապահ Գևոր Կասպարով,
Այո, երկրորդ գնդակը բաց թողնելուց հետո բելգիացիները մի փոքր ակտիվացել են. Կարլեն Մկրտչյան, Յաուրյան և փոխանցում կենտրոնական հարձակվողի գոտիվ, ու Անդյույտեն այնտեղ ոչ այնքան վստահ գործեց, կարելի է գրոհի ուղղությունը տեղափոխել մյուս եզր, բայց սկալվում է Կարլեն Մկրտչյանը և պատասխան գրող. Չհասավ գնդակին նաև Դե Սուտերը. Անցած 7 հանդիպումներում Հայաստանի հավաքականը մրցակիցների դարպասը գրավել էր ընդամենը 3 անգամ և այս խաղում արդեն 2 գնդակ է խփել. Քարամյանն է գնդակով, մյուս Քարամյանն է, Արտավազդ Քարամյանն է ընդունում գնդակը, բայց չի կարողանում զարգացնել գրոհը. Պրեսինգ են դիմում մրցակցի կիսադաշտում մեր ֆուտբոլիստները և տեսնում եք, ստիպում են սխալվել մրցակցին. Չաջող խաղաց հիմա ձախ պաշտպան Օլիվիե Դեշախտը. Երկնապատկերի ժամանակը տեսնում եք, մի փոքր ուշացավ մեր ֆուտբոլիստը, դա Արման Քարամյանն էր. Եվ եզրից նետելու են Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստները. Յաուրյան, Մխիթարյան, այդ փոխանցում պաշտպաններն են խաղարկում գնդակը. Հաջող փոխանցում կենտրոն, Եդիգարյան, Սարգիս Հովսեփյան. Տեսնում եք, պետք չէ այսպես անփույթ գործել կենտրոնական հատվածում, միանգամից տեսեք, զսպանակի պես բացվում է Բելգիայի հավաքականը, Մկոյանն է այնտեղ հաջող խաղում. Գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից. Տեսեք ինչպես են երկրպագում Ֆան ակումբի մարզասերները. Վտանգավոր գրող են կազմակերպել. Փոխանցում հաջող է խաղում Արզումանյանը, Մխիթարյան. Ճիշտ է, կասեցրեց գնդակը հնարավորություն տալով խաղանկերներին առաջ շարժվելու. Եդիգարյան, Մկրտչյան, Կարլեն Մկրտչյան և Սարգիս Հովսեփյան. Խաղի կանոնների խախտում, խաղի կանոնների խախտում Դե Շախտի կողմից. Ինչ դուք տեսնում եք կրկնապատկերը, մեր ֆուտբոլիստները արդեն խաղարկում են գնդակը. Նորից խաղի կանոնների խախտում. Ուսադեմպել են է գնդակով, շտապում են հյուրերը. 18-րդ րոպեն է երկրորդ խաղակեսի, 2-0 հաշվով Հայաստանի հավաքականը հաղթում է Բելգիայի հավաքականին աշխարհի առաջնության ընտրական փուլում. Մեր ջանքերի գնով հաջողում է հեռացնել գնդակը. Խաղթումները շատ են երկրորդ կեսում, պայքարը սրվել է իհարկե. Երկրորդ գոլից հետո բարձրից փոխանցում, այդ գնդակը դուրս էր գալի դաշտի սահմաններից, դրա համար էլ մեր պաշտպանները չփորձեցին կասեցնել. Եվ որ Կասպարով պատրաստվում է դարպասից հարվածով գնդակը ուղարկել խաղի մեջ, իսկ մեզ ցույց են տալիս Դեմբելեին.
Azel, Mari, Xaner, Kuamia, Kisa, Pashtpanin. Շատ ակտիվ է բելգիացիների կազմում 10 համարը Ուեսլի Սոնկը Փորձառու ֆուտբոլիստ է Անընդհատ տեղաշարժեր է կատարում ահա հիմնա փորձում է ընդունել գնդակը աջ եզրում Եվ հրաշքով հիմա չհայտնվեց գնդակը Մերտինի դարպասում Եվ նորից Սոնկի ջանքերով փոքր տեսնում եք Մկոյանը նույն մի փոքր ուշացավ եւ հարցակողը քիչ էր մնում գնդակը ուղարկեր Կասպարովի պաշտպանած դարպասը դեռ բավականին ժամանակ կա մինչեւ հանդիպման ավարտը պետք է մեր ֆուտբոլիստները զարգացնեն հաջողությունը Քարամյանը գնդակը ուղարկում է Տուգանային հրապարակ պաշտպանը հեռացնում է Կարլեն Մկրտչյան եւ թույլեր հարվածը թույլեր Տանգավոր դրություն է Մկոյան եւ Սոնկ Մկոյանը կարողանում է գնդակը դուրս հանել դաշտի սահմաններից եւ վնասվածք է ստանում բայց կամային հատկանիշները բարձր են այս ֆուտբոլիստի մոտ եւ կարծում եմ նա կարողանա շարունակել խաղը այո ոտքի է կանգնում Մկոյանը ընդհանրապես բոլոր գյումրեցիները համար են ոշտված են կամային բարձր հատկանիշներով Հրայթ Մկոյանը պատկանում է Գյումրիի Շիրակին վարձավճարով հանդես է գալիս Երևանի Ուլիսում չկարողացավ հաջող կասեցնել գնդակը Արման Քարամյանը տանգավոր փոխանցում եւ Գնդակը դիպչում է մեր խաղացողին ու դուրս գալիս անկյունային 22-րդ րոպեն է երկրորդ խաղակեսի Բելգիայի հավաքականը պատրաստվում է իրացնել անկյունայինը Ստիվեն Դեֆուրը Բելգիայի հավաքականի եւ Բելգիայի ստանդարտի Իսա պաշտպանը իրացնում է եւ տեսեք ինչպեսի վտանգավոր պահ էր մեր հավակականի դարպասի մոտ Ահա տեսեք կրկնապատկերը բարձրահասակ պաշտպանը որը եկել է հարձակողներին օգնության ոչ փոխարինման դուրս եկած ֆուտբոլիստներ Դե Սուտերը կարող էր հիմա հասնել արդյունքի Քարամյան, Յավուրյան եւ հարվածում է դարպասին իզուր, այնտեղ արդեն լավ դիրքում էր հայտնվել Հենրիկ Մխիթարյանը Մկոյան եւ հարված Կասպարովի պաշտպանած դարպասից Խաղից դուրս վիճակ է արձանագրում մրցավարը երկու կենտրոնական պաշտպանները խաղարկում են գնդակը Բելգիայի հավաքականի եւ ուղարկում աջ դեպի Ժիլ Սվերսը նա նորից գնդակով է ստիպված ուղարկում է դարպասապահին Վերջապես լավ հնարավորություն է ստեղծվել Հայաստանի հավաքականին երկարատև ընդմիջումից հետո տանելու իր առաջին հաղթանակը եւ վերջապես նաեւ հաղթանակ տանելու Բելգիայի հավաքականի նկատմամբ վտանգավոր փոխանցում է Կասպարովն է դուրս եկել եւ վերցնում է գնդակը բայց մրցավարը նաեւ արձանագրում է խաղի կանոնների խախտում
ստադիոնը վանկարկում է Գևորգ, Գևորգ, իհարկե սրանք շատ ոգևորիչ են ֆուտբոլիստների համար, և ավելանում է նրանց մարտական ոգին։ Հերվից գնդակը ուղարկում են մեր դարպասապահին, Կասպարովը գնդակը ուղարկում է առաջ, սկսում է իր թիմի գրողը, բայց ոչ մի կերպ չի հաջողվում Վիավորյանին առաջինը հասնել գնդակին։ Մխիթարյանն է ստանում գնդակը, հաջող խաղաց այնտեղ Աղվան Մկրտչյանը, փոխանցում ձախ և հարված դարպասին, հեռու էր տարածությունը։ Գնդակը դիպավ պաշտպանին, իսկ հիմա էլ կանոնների խախտում Կարլեն Մկրտչյանի կողմից, նահանջել է Սոնկը, հարձակման է փորձում հրավիրել պաշտպաններին, սահանքում կատարեց Սարգիս Հովսեփյանը, բայց մրցավարը գտավ, որ նա կանոնները խախտել է Միրալասի հետ պայքարում, և փոփոխություն է պատրաստվում Բելգիայի հավաքականի կազմում։ Խաղադաշտը թողնում է Քևին Միրալասը, Սենտետենի հարձակվողը, նրան փոխարինում է ֆուտբոլիստ 16 համարի մարզահագուստով, դա Էդեն Ազարն է, Ֆրանսիայի Լիլից։ Իհարկե վտանգավոր պահ է հիմա մեր թիմի դարպասի մոտ, բարձրից փոխանցում, վտանգավոր է հարված, և կրկին հատկող են դուրս գալիս երկրորդ հարկում բելգիացիները, և հարվածում դարպասին, ահա տեսեք շատ բարձր են ցատկում բելգիացիները, այսպիսի ստանդարտները իրենց մեջ լուրջ վտանգ են պարունակում։ Կրկին նայենք ժամացույցին, 27-րդ րոպեն է երկրորդ խաղակեսին, 2-0 առջևում է Հայաստանի հավաքականը, եթե չլինեին առաջին կեսում վնասվածքները և այդ փոփոխությունները, ապա թարմուժեր կարող էին մտցնել մեր թիմի մարզիչները, հիմա ընդամենը մեկ խաղացողի փոխարինելու իրավունք կա մեր հավաքականի կազմում, և դժվար է ռիսկի գնալը, ցույց են տալիս երկու թիմերի մարզիչներին, Մկրտչյան, Աղվան Մկրտչյան, Քարամյան, նորից Աղվան Մկրտչյան, և երկար փոխանցում դեպի Յավուրյանը, ոչ, չի կարող հարագությամբ գերազանցել, բայց ինչքան լավ պաս ստեղծվեց հիմա մեր ֆուտբոլիստների համար արդյունքի հասնելու, բայց Կասպարովը վերցնում է գնդակը և բախվում է Մկոյանի հետ, այո, ուլիսի երկու խաղացողներ բախվեցին, ցանկությունը մեծ է Մկոյանի մոտ հաջող խաղ ցուցադրելու, այո, կարկնում եմ, կամային բարձր հատկանիշներ ունի այս ֆուտբոլիստը, նույնիսկ վնասվածքով կարող է շարունակել հանդիպումը, զգացվում է, որ ոտքը ցավում է Մկոյանի, բայց շարունակում է մնալ խաղադաշտում, նորից կանոնների խախտում, կանոնները խախտել են մեր ֆուտբոլիստները, առաջ են շարժվում
Առաջին շարժվում հյուրերը եւ վտանգը մեծանում է մեր թիմի դարպասի մոտ։ Ավելի հաճախակի են սկսել բելգիացիները անհանգստացնել մեր թիմի պաշտպաններին եւ դարպասապահ Կասպարովին։ Հաղարկում են գնդակը հյուրերը եւ հարցակման են հրավիրում Դեշախտին, պաշտպանին։ Սոնկ շատ խորամանկ ֆուտբոլիստ է Սոնկը, նաև բավականին փորձառու է։ Երեսուն մեկ տարեկան է Սոնկը, բայց շարունակում է աչքի ինկնել առագաշարժությամբ եւ ագրեսիվությամբ։ Եվ նորից բարձրից փոխանցում, նորից հաղթող են դուրս գալիս հյուրերը մեր տուգանային հրապարակում։ Դա Դե Կամարգոն էր հայս ֆուտբոլիստը, շատ հաճախակի է հաղթող դուրս գալիս տուգանային հրապարակում, բայց հարգածները նպատակին չեն հասնում։ Նորլից են փորձում հաղորդել ֆուտբոլասերները Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստներին։ Առաջ է շարժում աջ պաշտպանը եւ ինչպիսի կոպիտ սխալ, ինչպիսի կոպիտ սխալ, բայց խաղից դուրս վիճակ է արձանագրված, խաղից դուրս վիճակ է արձանագրված։ Դիտողություն է անում հիմա դարպասապահ Կասպարովը։ Հիմա մենք տեսնենք կրկնապատկերի ժամանակ, այո, իրոք խաղից դուրս վիճակ կար այնտեղ, իրոք խաղից դուրս վիճակ կար, բայց ամեն դեպքում իրավունք չունեն չհասկանալ միմյանց մեր թիմի դարպասապահն ու պաշտպանը։ Նորից գրողում են բելգիացիները, Մկոյանը գնդակը դուրս է հանում անկյունային։ Մարդը շնորհակալություն է հայտնում դարպասապահը Մկոյանից։ Կրկին փոխանցում, Սարգիս Հովսեփյանն է հայտնվել այնտեղ, հարվածը ընդունում է իր վրա։ Վերջին 10-15 րոպեներին որոշակի առավելություն են ստացել հյուրերը։ Թիմի ավակն է, թիմի ավակն է եկել հարձակողներին օգնելու եւ արագ գնդակը դարպասապահը նետում է Արման Քարամյանի։ Փոխանցում Արտավազդ Քարամյանի ուղղությամբ, բայց այնտեղ փորձառու Վամբյույտենն է։ Սոնկ սկալվում է հիմա Կարլեն Մկրտչյանը, աշխուժություն են մցրել փոխարինման ելած ֆուտբոլիստները Բելգիայի հավաքականի կազմում, բայց նորից գնդակը մեր թիմի մոտ է։ Սարգիս Հովսեփյան, կարողանում են պահել առայժմ գնդակը իրենց մոտ մեր հավաքականի խաղացողները, խաղից դուրս են դեր Յավորյանը, սկզբից եզրային մրցավարը չարձագանքեց, բայց հետո տեսավ, որ ֆուտբոլիստը շարժվում է դիպի գնդակը, միանգամից բարձրացրեց դրոշակը։ Նոր փոփոխություն է պատրաստվում բելգիացիների կազմում։ Երեսուն չորսերորդ րոպեն է, ժամանակը անցնում է։ Գավոր է, մտանգավոր է, հազիվ հաս կարողանում են գնդակը հեռացնել տուգանային հրապարակից Քարամյան, եւ մրցավարը գտնում է, որ կանոնների խախտում չկա։
Եվ եւս մեկ ստանդարտի այսպիսի դիրքերում են շատ ավելի վտանգավոր եւ փոփոխություն է պատրաստվում Բելգիայի հավաքականի կազմում ով է թողնելու խաղադաշտը Սոնկը այո Սոնկը դուրս է գալիս խաղադաշտից 10 համարը եւ նրան փոխարինում է ֆուտբոլիստ 17 համարի մարզահագուստով դա Ռոլանդ Լաման է Ֆրանսիայի Լեման ակումբից Նորից բարձրից փոխանցում շատ վտանգավոր է դարպասապահը ռիսկ չարեց դուրս գալ առաջ եւ այնտեղ լավ էր գնդակը անցավ հայ ֆուտբոլիստների նորից սխալ փոխանցում Ահա Լեմանի ֆուտբոլիստն է գնդակը ուղարկում առաջ եւ ինչ անկյունային այո Բարձրից փոխանցում նորից դարպասապա չհամարձակվեց միջև վերջ դուրս գալ դարպասից պաշտպաններն են ընդունում Արցավարը ցույց է տալիս որ խաղի կանոնների խախտում չկա Կարողանում են պահել գնդակը իրենց ֆորմեր ֆուտբոլիստները եւ երկար փոխանցում առաջ բայց այնտեղ ոչ ոք չկա մեր խաղացողներից մի փոքր пассивություն է նկատվում խաղի վերջնամասում Հենդրիկ Մխիթարյանի գործողություններում մկոյանը հաղթող է դուրս գալիս օթային մենամարտում եւ մկոյանը գնդակը դուրս է հանում դաշտի սահմաններից. Փոխանցում կենտրոն շատ վտանգավոր է սկզբից պահը բաց թողեց Արզումանյանը բայց հետո կարողացավ փակել գնդակի ճանապարհը գնդակը դուրս է գալիս ճակատային գծից հարված Կասպարովի պաշտպանած դարպասից Քյունիկ ակումբի նախագահն է Սամվել Ալեքսանյանը եւ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը։ Կարծում եմ, որ նրանք գող պետք է լինեն այս հանդիպման ընթացքից, խաղից եւ նաեւ արդյունքից։ Չեն ուզում ռիսկի դիմել մեր ֆուտբոլիստները, անընդհատ գլխավոր ուժերը կենտրոնացրել են թիկունքում, փորձում են պահպանել հաղթական հաշիվը։ Բայց կրկնում եմ, փոխարինման ելած ֆուտբոլիստները Բելգիայի հավաքականի ակտիվացրել են խաղը Միկեր պաշտպանում է մեր ֆուտբոլիստները Կարլեն Մկրտչյան եւ խաղի կանոնների խախտում ընկել է այնտեղ մեր ֆուտբոլիստներից կարծեմ դա Մկոյանն է այո այնպես երևում է վնասվածքը ոչ դա Մկոյանը չէ այլ Արման Քարամյանն է Խաղի ավարտին մնում է 7 րոպե, դրանից էլ պակաս հիմնական ժամանակի ավարտին։ Այո, մեծ ծավալի աշխատանք կատարեցին հավաքականի կազմում ընդգրկված բոլոր ֆուտբոլիստները։ Շարունակում են գնդակը պահել իրենց մոտ հյուրերը։ Շատ ազատ առաջ է շարժվում Դեշախտը եւ
մեր ֆուտբոլիստները խախտում են կանոնները, չեն շտապում հիմա հյուրերը, բնականաբար նրանք առավելություն ունեն ստանդարտ դիրքերը իրացնելիս, եւ դեֆուրը պատրաստվում է իրացնել Տուգանայինը։ Բարձրից փոխանցում, Կասպարովը պետք է առաջինը հասնի գնդակին, սխալվում է եւ սխալը նրա ուղում են մեր պաշտպանները։ Փորձեց Որսալ, երկու մտքի էր Որսալը հեռացնել, ավելի տեսնում եք հիմա կարողանում է փրկել իրավիճակը։ Եզրային մրցավարը արդեն ազդանշան էր տվել, որ այնտեղ խաղից դուրս վիճակ է, բայց ամեն դեպքում Կասպարովը կրկնապատկերի ժամանակ հիմա մենք կտեսնենք, նորից հաղթող են դուրս գալիս երկրորդ հարկում եւ դարպասապահը կարողանում է փրկել իրավիճակը։ Այո, սխալներ կլինեն, կարևորը թիմային հաղթանակն է, կարևորը արդյունքն է։ Արտավազ Քարամյան, փոխանցում Յավոյանին, հարված, ոչ, ինչպիսի լավ դիրքում էր հայտնվել հիմա Յավոյանը, կարող էր խփել իր առաջին գնդակը հավաքականի կազմում։ Շտապում են բելգիացիները, Մաջո Խաղացիմը նաև, Մխիթարյանը, կաշտարատության վրա փորձեցին խավարկել գնդակը մեր ֆուտբոլիստները եւ նորից խաղի կանոնների խախտում Եդիգարյանի կողմից այս անգամ 4 րոպե երկրորդ խաղակեսի հիմնական ժամանակի ավարտին։ Դեֆուր, եւ կրկին բարձրից փոխանցում, սա վտանգավոր է եւ չի ստացվում։ Կենտրոնական պաշտպան Դանիել Վամբյույտենների եկել Տուգանային հրապարակ եւ սովորության համաձայն հաղթող դուրս եկավ երկրորդ հարկում, ահա կրկնապատկերում երևում է, բայց խաղընկերներից չկարողացան եզրափակել գրոհը, Իգոր Դե Կամարգոն, շատ վտանգավոր ֆուտբոլիստ է, 7 համարը Բելգիայի հավաքականի։ Հավան Մկրտչյանը խլում է գնդակը մրցակցից։ Յավոյան, Մխիթարյան, Կարլեն Մկրտչյան, կարելի է գնդակը ուղարկել պաշտպաններին։ Ստացվեց այս անգամ առաջ խաղացումը Սարգիս Հովսեփյանի եւ ստիպած ամբողջ թիմով մեր ֆուտբոլիստները նահանջում են։ Ուս է գալիս հարվածային դիրք եւ շատ վտանգավոր է հարվածում։ Իհարկե այս դրվագում Կասպարովը վերահսկում էր իրավիճակը, զգաց, որ գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից եւ փոփոխություն մեր հավաքականի կազմում։ Հաղադաշտ է մտնում ֆուտբոլիստ 14 համարի մարզահակուստով, դա Երևանի Արարատի երիտասարդ կիսապաշտպան Արտակ Գրիգորյանն է։ Արտակ Գրիգորյանը փոխարինում է Արթուր Եդիգարյանին։ Ծափերով են ճանապարհում ֆուտբոլիստին, Եդիգարյանը նույնպես հաջող խաղ անցկացրեց այսօր, ընդհանրապես բոլոր ֆուտբոլիստներն ներդրեցին իրենց ողջ կարողությունները այս խաղում եւ վերջապես մեր հավաքականը տանում է իր առաջին հաղթանակը աշխարհի առաջնության ընտրական փուլում։ Կտեսնենք մենք խաղի մեջ Գրիգորյանին, Մկոյանն է հաջող խաղում կրկին պաշտպանություն Սարգիս Հովսեփյանի հետ միահամուր ջանքերով, խլում են գնդակը եւ եզրից նետելու են
եզրից նետելու մեր ֆուտբոլիստները Արտավազդ Քարամյան, Արման Քարամյան, Հովսեփյան, նորից Հովսեփյան եւ երկար փոխանցում Յավորյանի ուղությամբ։ Առաջարկությամբ զիջում է Յավորյանը պաշտպաններին եւ գրեթե ոչինչով աչքի չի ընկնում։ Միակ թույլ օղակը այսօրվա խաղում հարձակման գիծն է։ Ագրեսիվություն կար Հովանես Գոհարյանի գործողություններով, ցավոք նա վնասվածք ստացավ առաջին խաղակեսում, բայց ամեն դեպքում դարձավ նաև գոլի հեղինակ։ Արման Քարամյան փոխանցում, ոչ, Վան Բյուիտենը բարձրահասակ է։ Խաղի մեջ վերջապես տեսանք Արտակ Գրիգորյանին։ Գևոր Կասպարով երկու րոպե ավելացրել մրցավարը, եւս երկու րոպե, եւ մենք կտոնենք Հայաստանի ազգային հավաքականի առաջին հաղթանակը աշխարհի առաջնության ընտրական փուլում։ Կասպարովը չի թողնի, որ գնդակը դուրս գա դաշտի սահմաններից։ Նախորդ խաղում տրիբունաներում պատկերը այլ էր, հիմա բոլորովին այլ։ Բոլորը ոգևորված շնորհավորում են մեր ֆուտբոլիստերին հաղթանակի համար։ Այո, կարծում եմ հիմա արդեն կարելի է վստահ ասել, որ Հայաստանի հավաքականը հաղթեց Բելգիայի հավաքականին, քանի որ ընդամենը 1 րոպեից էլ պակաս ժամանակ է մնում հանդիպման ավարտին։ Հիշեցնեմ, որ առաջին խաղակեսում 23-րդ րոպեին հաշիվը բացեց Հովանես Գոհարյանը, իսկ երկրորդ խաղակեսում Սարգիս Հովսեփյանի հիանալի անցումից ու հարվածից հետո հաշիվը դարձավ 2-0։ Ոչ մի շանս չտողեցին այսօր հայ ֆուտբոլիստները բելգիացիներին արդյունքի հասնելու համար։ Փոխանցում Վան Բյուիտենը անընդհատ հարձակման գծում է, եւ տեսնում եք, կարողանում են կրճատել հաշվի տարբերությունը, ով էր գոլի հեղինակը, բայց Վան Բյուիտենը, թե Դե Կամարգոն։ Մեզ ցույց են տալիս Դե Կամարգոյի 7 համարի, երկուսով նրանք նետվեցին առաջ, հիմա կրկնապատկերի ժամանակ կտեսնենք։ Կարծես թե Վան Բյուիտենն էր։ Եվ այսպես հանդիպումը ավարտված է, Հայաստանի հավաքականը տանում է իր առաջին հաղթանակը աշխարհի առաջնության եվրոպական 5-րդ խմբում։ Եվ հիմա հետ է մնում էստոնացիներից ընդամենը 1 միավորով։ Հաջորդ հանդիպումը Հայաստանի ֆուտբոլիստները կանցկացնեն սեպտեմբերի 9-ին Երևանում, ներեցեք հոկտեմբերի 10-ին Երևանում խմբի առաջատար Իսպանիայի հավաքականի հետ։ Շնորհավոր ենք մեր թիմի առաջին հաղթանակը եւ հաջողություն մաղթենք առաջիկա հանդիպումներում։ Մնում է ընդամենը 2 խաղ՝ Հայաստան-Իսպանիա եւ Թուրքիա-Հայաստան։ Այսքանով էլ ավարտում ենք, բարեկամներ, մեր հերթական ռեպորտաժը, այն կազմակերպել է հանրային հեռուստատեսությունը, հաղորդման ռեժիսորներ Մելիք Մայիլյան, Էմիլ Սարգսյան, հաղորդումը վարեց Սլավա Սարգսյանը, միջնորդ հանդիպում։